Ընկերությունը բարձր եղել 35-ից բարձր եղել մոտավորապես 30 օր, 35 օր։ Բարձր ջերմություն պարզվում է հողն է ունեցել։ Մայիսի վերջից սկսած մինչև 40 աստիճան շոգի պայմաններում անհնար է եղել համապատասխան խոնավություն ապահովել։ Փաստվեց Շիրակի մարզում երաշտ է։ Սնդիկի Սյունն ագրոպատիկ թռիչքի մեջ էր, իսկ ջրամբարներում ջուր չկար։ Արփի լիճը նախորդ տարի այս ժամանակահատվածում ունեցել ենք 45 միլիոնի կարգի լցվածություն, այս տարի մոտ 40 է սպայտելությամբ, 4-5 միլիոնով պակաս է, կառնուտում կրկնակի պակաս է, անցած տարի 10 է եղել, այս տարի 5 է։ Այսօր արդեն մարզում հացահատիկի բերքահավաքն ավարտին է մոտենում մտահոգիչ ցուցանիշով։ Մարզի համայնքների մի մասում երաշտ է եղել, մյուսների բերքը կարկուտն է տարել։ Հերիք չէր, որ նախորդ տարվա համեմատությամբ այս տարի 10,000 հեկտարով պակաս հացահատիկային կուլտուրա էր մշակվել, եղածն էլ չորացավ օդի բարձր ջերմաստիճանի և համապատասխան խոնավության բացակայությամբ պայմանավորված, վնասներ են կրել գրեթե բոլոր համայնքները։ Բագրավան համայնքում մոտ 150-ից 200 հեկտար տարածքի վրա ընդհանրապես չի հնձվել։ Այս տարի գյուղացին հացն իսկապես քարից քամեց, 1 հեկտարից ընդամենը 15-ից 20 ցենտներ ծորեն է հավաքել նախորդ տարվա 30-ից 40-ի դիմաց։ Չորային տարի է, գյուղացիները շատ մեղք են, տանջվում են, չարչվում են, բայց ոչ մի բան արդյունքի չեն հասնում։ Տանջվել եմ ես հասակին, չարչարվել եմ, բայց ոչ մի արդյունք չեմ տեսել։ Ավելի վատ էր վիճակը, քան մյուս տարիները, և խոտն էր վատ, և ծորենն էր վատ։ Համեմատ ենք անցած տարվա հետ, մի հեկտարից հանել են 200-ից 250 տուկ խոտ, այս տարի հանել է 50-ից 70 տուկ։ Պարզվում է, եթե գյուղացին գումար ունենար, կկարողանար մի կերպ մեղմել երաշտի հասցրած վնասը։ Շիրակի մարզում կան հացահատիկ աճեցնող ֆերմերային տնտեսություններ, որոնք լավ բերք են ստացել ագրոքիմիական միջոցառումների և ոռոգման ապահովմամբ։ Եթե փող կա, ոռոգման ջուր կա։ Խնդիրը հենց այդ փողն է, որ մեկը փող չունի, մեկը ջրել չգիտի, մեկը գումար չունի, որ ջրողին տա, ուրիշը ջրի։ Եթե դու ինքը չես կարող ջրել, ուրեմն պետք է ջրել 10 ուրիշին, մի 15,000 մի հեկտարին, ջրող մարդը կվերցնե, ամենաքիչը մի 15-20,000 է պետք է ջրին վճարես մի հեկտարին։ Նա գլիշնի ես չեմ ջրել, հնարավորությունը չկա ջրելու, 20-30,000 Հրամ։ Հում եք տալիս էտ գումարդ կամ։ Ինչ խլում։ Հատու գումարդ կա, իս գումարը գհավաճոր չուրը տա, հելը հեշտագրվին էլ։ Ֆինանսականից զատ հացիկում նաև ոռոգման հետ կապված տեխնիկական խնդիր է առաջացել, գյուղի կենտրոնից հեռու գտնվող հողակտորներին ջուրը չի հասել։ Մենք փող հավաքեցինք, ճանապարհ բացեցինք, բայց էլի արդյունք չտեսանք։ Այն, որ Շիրակը հացահատիկ չունի, մտահոգիչ է, քանզի հատկապես ծորենի արտադրության ծավալներով մարզը հանրապետության առաջատարն է համարվում, ապահովելով երկրի ողջ արտադրության 25%-ից ավելին. 2015-ին 92,600 տոննա, 2016-ին մոտավորապես 99,000 տոննա ծորեն է արտադրվել։ Այս տարվա արդյունքներն իմի կբերվեն մեկ ամսից։ Արմենու Հիմինասյան, Տիգրան Գասապյան, Օրագից։